Հայկ Տորոյանը իր Facebook-յան էջում գրել է. Ոնց որ իրավապահ համակարգը Սյունիկից սկսել է ողբաթը շփաթորյակ իրականացնել։ Սյունիկը Հայաստանի ողնաշարն է, եւ շատ կարեւոր է որ Սունյաց մաֆիան վերջնականապես Ալմատախի լինի։ Սյունիկի մարզը ներքով բავկանին հալոստ է եւ այն որ երկար տարիներ Սյունիկի հանկարծյuna բերությունից ծնվել են որոշ խմբակներ եւ այդ միլիարդներով իրենց բանդան ստեղծել, ինչ անվիճելի փաստ է։ Երբ եմ անել տպավորությունը ելնել որ Սյունիկը 90-ականների կոլումբիան է եղել իսկ Ռոբի եւ Միշիկի շերեփուկ հանդիսացող խաղակապետ Մանվելա Առուշանամաներն էլ Սյունիկներում իրենց դրել են Պաբլո Էսկոբարի տեղը չհասկանալով որ պետության դեմ խաղ չկա հույս ունեմ որ նախընտրական Խարոզարշավին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը այն մասին որ Պղնձա-մոլիբդենի Ռոբա Միշիկական բաժնեմասը ողբաթե մանդատով եւ հմուտ իրավաբանության պամբոխովին կպետականացվի եւ Ամբողջ ասույթը կգնա պետական բյուջե։ Կարծում եմ թիմային աշխատանքի հմուտ արդյունքներով դա շուտով կյանքի կոչվի։ Միայն Խաճարանի պղնձամոլիբդենի Ռոբա Միշիկական այդ բաժնամասով Հայաստանի պետական բյուջեն տարեկան դոլարով 100ավոր միլիոնների եկամուտ կստանա։ Իսկ Ռոբասի ու Նյաց Պաբլոնների եկամուտը խողովակները չփակելով Հայաստանում անհնար կլինի կարգ ու կانون հաստատել, վերացնել ապագայում սպասվող ճկնաժամը եւ ստեղծել օրենքի դիկտատուրա հեկտորյան ներ ֆեյսբուքյան էջում գրում է Հարգելի քաղաքական դերասան Հայկ Մարության, անկախ նրանից, որ քաղաքապետի աշտոնում օրերդ հաշված են եւ bizim դիրես լինելու մի հատ քելքս գլուխը հավաքի եւ ուշադրություն դարձրու Երևանի հյուսիսային ողոտայում գտնվող այս հայտարարությունը, ես հասկանում եմ, որ դու 2020 թվականի սկզբից մինչեւ 2021 թվականի հունիսի 7-ը ընթատակեիր անցել, կարծելով, որ այս իշխանությունը քիչ է մնացել եւ նրանք ըստ քեզ շուտով պետք է հեռանան եւ դու վախենալով քաղաքապետարանը բարդակի վերածեցիր եւ սաբոտաժնիկներին պահպանելով վեր մեկ տարում կարողացար բավականին օժանդակել միշիկներին հարցելի դերասան այժմ դերիցը դուրս արի եւ ինչեւ բիզիմ դիր լինել այդ Կարխովի Երևանի կարևոր փողոցները Տաշիր ընկերության ստիպիր եւ պարտադրիր, որ կատարի իր պարտավորվածությունը նկարում падկերված Խանդուคารապ եղած բուլիժնիկները դա հյուսիսային ողոտան է, եթե քաղաքացին ընկնի եւ վնասված կստանա։ Տաշիրին քաղաքապետարանի դատիտ, ապա ինչպես եք պատասխան տալու։ Համոռացել եի, որ քո նմանները մոռացել են, որ Հայաստանում այլևս Սերժ Ռոբական դարաշրջանը ավարտված է եւ եկել է Իրավունքի եւ քաղաքակերտ ապրելու ժամանակահատվածը, որ այլևս քաղաքացու արժեքային գին է, հարգելի դերասան, մաքշել tour-նստարանների անսքերի ծխ Նրանք մեկ օրվա չեն ոչ էլ մեկ ամսվա հյուսիսային ողոտայի խանութների տնորենները ինձ վստահեցին, որ մի տարուց ավելը այդտեղ ոչ ոք չի མ་կրում, նաև ասացին, որ ձեր սիրելի պատվերով հյուսիսային ողոտայի այդ ագբյունները, պուլպուլակները եւս տաշիր ընկերությունը չի միացնում։ գրություն, հարգելի ժողովուրդ ջան, ես խոստացել եմ որ քաղաքապետ երևույթին այլևս չամանդրադառնալու, բայց եթե այս ամենը ծերաճկերով տեսնեք, ապա կհասկանայիք որ անհնար կլիներ լռել։ Ես հասկանում եմ որ այս ամենի մեջ փնթի քաղաքացիների մեղավորությունն ավելի մեծ է, բայց չկա որևից է երկիր որտեղ փնթիներ չկան, բայց այդ փնթիները հարգեր են վճարում որ համապատասխան կար ուչներ հոգտանեն իրենց փնթիության համար, ինչպես խոզաբուծարաններուն ֆերմեր მარኻնի որ խոզերը պետք է ճաղանան եւ հետո ֆերմերին եկամուտ beren այս նստարանների ծխախոտի միջիոքները արդեն մեկ տարուց ավել են մակրվել առողջ եղեք եւ հդմները չմորանակ ստեոպա سافարյանի ֆեյսբուքյան գրառումը ես կամ ուրիշը որովե կերբ չենք կարող խոչընդոտել որպէսի գորիսի քաղաքապետը ի դեմ հարուցված քրյական գորցին քաղաքական աստար հաղորդի մեր իրավունքը կլինի դրան հավատալ կամ չհավատալը Բայց երբ հայոց բոլոր պատմական եւ մերօրյա ճակատամարտերում անհայտ դերակատարmap 1-ը կլինեն Գորիսիք Խաճարանի կամ Մեղրի քաղաքապետերը կամ նույնիսկ ես 5-5% ներկայանալ որպես Զանգեզուրի վերջին աշտպանը որ իրենց հետապնդում են որպէսի Մեղրի միջհանցք կառուցան եւ ասողն էլ Մեղրի տարածքային փոխանակությունը համաձայնած Ռոբերտ Քոչեյանի ուժից է Կներեք, արդեն իրոք ծիծաղելի էլ չէ։ Պատկերացրեք նույն դรามաբանությամբ ես կամ Տավուշեցի Միքանի յերիտասարդել մեզ ինքնահրճակենք որպես Տավուշի վերջին եւ միակ աջպաշտպան, վիրավորելով 100 հազարավոր հայրենասեր մարդկանց զգացումները նույնը Գեղարքունիքի Գյուղապետը։ Մի արեք, ապրիլի 1-ը չէ ոչ էլ Պարոնյանի կոմեդիաի թատրոնի հատարական ներկայացում։ Որքան էլ Հայաստանի եւ նրա տարբեր շրջանների հանդեպ արկալինի թուրք-ադրբեջանական մեծախորժակ եւ ռիսկեր, եթե անգամ կասկածի տակ չդնենք որևէ մեկի այս տվում նշված անձանց հայրենասիրությունը, միևնույնն է, այդ աստիճան ճճացող անսահմանափակ անհամեստությունը դիեզերական ինքնամեծարումը որևէ կերպ լուրջ ընդունել հնարավոր չէ։ Քախ հալաճյալ լսել, լսել ենք, բայց այ գեոպոլիտիկ հալաճյալ Չենք լսել հետ գրություն այդ նույն տրամաբանությամբ, քանի որ Հայաստանի քնչական ծառայությունում Գորիսի քաղաքապետին չեն ձերբակալել քննվող քրգործերի շրջանակում, հասկանանք, որ քնիչը ռազմավարական պետական գիտակցությունը ցույցաբերել եւ Հանու Սյունիկի եւ Մեղրի աջակցություն բաց է թողել։ Ի՞նչ լինում չէ։ Քարգիտ Բանտերձեյանը ուրախ եմ ձստեսնելու համար եւ նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել հանդիպման հրավերը ընդունելու համար հասնական հայրենի մասնակցությունը մասնակցել է արտահերթ խորհրդանական ընտրություններին միջազգային դիտորդների լայնորեն դրույն ոճաց ընտրությունները որակել են որպես ժողովրդավարության չափանիշներին համապատասխանող հայաստանի հանրապետության քաղաքացին արտահայտել իր կամքը եւ մենք այս իրադրությունը նաեւն գալում են որպես հնարավորություն մեր Արեն եւ ազգային ներուժը համախմբելու մեր պետության առաջ ծառացած խնդիրները լուծելու համար եւ այստեղ, այստեղ այս համատեքստում կարեավորում ենք ինչպես խորթանուն եւ խորթանանցած քաղաքական ուժերի գործունեությունը, այնպես էլ խորթանուն տեղ չգտած այսինքն արտախորթանական ուժերի մասնակցությունը եւ, մասնակցություն և ներգրավվածությունը եւ այս քաղաքական քննարկումներ եւ խորթակցությունների նպատակն է լսել քաղաքական ուժերի, այ թվում ձեր տեսակետը Հայաստանի քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ եւ ինչ կարող ենք անել ըստ ձեզ որเปզին փոխադարձաբար գառավարությունը արտախորհթանական ուժերի ձեր կուսակցությանն հարաբեր լինեն ավելի լսելի, որเปզի արժեքավոր գաղափարները մենք կարողանանք դնել իր ղորցման հոսկագծի վրա, որտեւ բավեցի մենք այն տեսակետը ճանաչում ենք, որ արժեքավոր գողափարներ ունենում մեն են մենք ուժերը, ովքեր արավել շատ զայն են ստացել ընտրություններում, մենք գիտենք, որ լավ մտքեր գողափարներ կան եւ եթե պատրաստական լինեն այդ մտքերի հայտնները ըկիսել եւ ողջաբանել, համառամասնել, համոզել համոզել փաստարկներով, մենք իհարկե պատրաստ ենք այդ գողափարների իրագործման համար պայմաններ ստեղծել այնպես որ այս քննարկումը շատ կարևոր է։ Շնորհակալim։ Շնորհակալim հրավերի համար։ Այս ընդթականը շրջանում մենք նպատակ ենք դրել, որպեսզի հնարավորություն ունենանք եւ հանդուրժանը մեր ազգին ներկայացնենք մեր ողով ապագայի հնարավորությունները եւ տեսլականները։ Մենք համարում ենք մեր խնդիրը կատարված, քանի որ դաշտ մերել ենք նոր թեզեր, նոր կարևոր ուղղություններ առանձին կարարելով բանակշնությունն եւ այդ կոնտեքստում առանձին կարելով ռազմարթնո բերությունը որպես մենք խոսացել ենք ոնց ենք պատկերացնում բավական թե տնտեսական զարգացման մասով թե յուղին նորված ծրագրերին բանակշնությամ առանձին առնդարձել ենք բազմիցս եւ առանձին ուշադրություն են դարձվել սպյուրքի հետ